Et il est quand même ici cette année, chaque année. Alors, que fait-il? Est-ce que vous avez fait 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 ձայնը կլսես, որ ինչ նույն օրով ինքն են ասել, Դավիթը այդ աչքի առաջ արդեն ունեցած ունենալով, որ Մարիա Մունանի մորակրոջ ինչ ոնեք ձեր ուշը գնացել, Մարիանը Իվանը Դավիթը ասել, ասել ինչ կասել, ուզում եք կանեմ, մենակ թե Իվան մորը ձեր չտակ։ Բայց ես չասկսա, դատաբժիշկ հետո չէր հայտնաբերել այդ վնասվածքները։ Չէ, իրան դատաբժշկի մոտ տարել են։ Հետո են։ Դրանից առաջ։ Հա, այսա հիմա հետաքրքիր հարցեր եմ տալու, ինչի համար։ Որտեւ երբ որ իրեն ձերբակալն ու տալեն ձպավը, այնտեղ ինքը կարմիր բաներ եղել, էլեկտրոշոկով որ վառել է, կարմիր հետքեր է եղել, դրա կապակցությամբ քնիչը նշանակել է փորձաքննություն, ինչն է հետաքրքիր, քնիչի թելադրում ասում այդ կարմիրի հետ կապված գրի, որ ես ալերգիկ եմ, քորենուց այդ ալերգիան առաջացել է այդ կարմիրը, իսկ երբ որ գնում եմ փորձագետի մոտ, նույն ծեծողն է տանում Դավիթ Թամրազյանին փորձագետի մոտ, այդ կարմիրի հետ կապված ինչ անդե թելադրում որ գրի։ Գրի, քանի որ ես ներվային եմ և մեր տանը կատարված քնչական գործողության ժամանակ ես քորել եմ ինձ, բայց դատաբժիշկը տվել որ դա հարվածի արդյունք է։ Այսինքն այդ իրազեկման, ծպովից տված իրազեկումը հաստատվել է դատաբժշկի եզրակացության, որ հարվածի հետքեր կա վրա, որ բռնություններ է կիրառվել տանձի նկատմամբ։ Ու ինքը այդ որ ցուցմունք տվեց, ասում է, մտածեցի, որ ստեղ կգրեմ, գնամ դատարանում կասեմ, իրենք էլ են իրենց հնարքը արդեն կիրառել մինչև վերջ, ինչ առումով, որ Դավիթին ասել են, մայրը ու քույրը դեռ բաժնում են դատարանը, եթե բերան բացես, խնդիրներ կունենան։ Ու Դավիթն ասել է, լավ, ոչինչ, դատարանը ձեն չեմ անի, հասա մեկուսան ուներ չեն ծեցի, ու իրոք ասել է, մեկուսան ուներ դիմում ագրե ինքը, որ այն ինչ որ ես գրել եմ ինքնախոստովանական ցուցմունքում, դրանք բռնությունների արդյունքում են կիրառում, ես տվել եմ ցուցմունքը, ես նման սպանություն չեմ կատարել։ Իսկ դուք ես գործողությունների ըստույցն հանցագործությունների մասով քայլեր ձեռնարկել եք, ասենք ՀԿՑ-ի մեկ բան ինչ դիմել են հատուկ քնչական ծառայություն, հատուկ քնչական ծառայությունը որպես կանոն քնչական կոմիտեի քնիչների բոլորի սատարումը, ոչ մի քնիչի նկատմամբ,
գործ չի հարուցվում։ Ու ինչ հետաքրքիր մարտահարությունն է հատուկ քնչական ծառայությունը։ Այնուհետև այդ հաղորդումը շուրա գալիս հաղորդում տված անձի դեմ սուտ մատուցիամ տվյալ անձին դատվում է։ Ինչ հետաքրքիր է, ասենք կոնկրետ մեր գործով, որ եւ ես եմ հաղորդում դեր Դավիթ Թամբայսյանը, ասմանտեղ չի հիմնավորվեց, որ նրան ծեցել։ Ինչով չի հիմնավորվեց։ Երբ որ քնիչ այդ քրեական գործով, ես հետո ողոքարկեցի, բայց դատաններ պահեցին այդ որոշումը հատուկ քնչական ծառայության։ Ասեմ, ոչ մի առերեսում չի արվել, կոնկրետ Դավիթ Թամբայսյանն ասում է իմ փեսանա խառնվել է ես գործողություններին, հեսային քրոջ Դավիթ հետ առերեսուներ չարեցին, մոր հետ առերեսուներ չարեցին։ Այսինքն կոնկրետ ում նկատան, որ բռնությունով Դավիթի նկատան բռնությունը կատարել, օպերների հետ կապված առերեսուններ չեն արել։ Ու վերջում իզակացեցին, որ Դավիթը սուտ մատնություն արել, իր նկատան բռնություն չի եղել։ Ինչի եմ ես ասում, պաշտոնապես ասելու եմ ասում, քրեական գործում, այս ամբողջ 3 հատ օրը հետազոտեցի, չարարեցի, ծանրագույն աշխատանք արեցի։ Քրեական գործում բացի Դավիթ Թամբայսյանի ինքնախոստովանական ցուցմունքից որևէ մի ապացույց չկա քրեական գործում, որ Դավիթ Թամբայսյանը առնչություն ունի ծանության հետ։ Դավիթ Թամբայսյան անգամ դժողի տունը չի իմացել, որտեղ է գտնվում։ Անգամ այդ հասցեում չի գտնվել։ Ես ինչ եմ դա հիմնավորված ասում, որովհետև հիմ կողմից հետազոտվեց Մարիամ Հունանյանի հեռախոսային վերծանները 6 եւ Դավիթ Թամբայսյանի կոնկրետ 6 ամիս դեկտեմբերի 1-ից մինչեւ սպանության օրը։ Դա հատուկ նպատակով է դա հետազոտվել, ասեմ ինչի, որ հիմնավորում որ ալե հավաքներով երբևիցե 6 ամսվա ընթացքում, երբ որ Մարիամ Հունանյանը Վարշավա բնակվել է տանը, որ Դավիթ Թամբայսյանի ալե հավաք այդտեղ չի սпасակեսանք։ Այսօր պատահական չէ ասեմ, Դավիթ ու եղել ես այդ հասեմ երբևիցե ընկերություն է կարի մտերի մի գերեզական հարաբերություն է, բայ ոչ մի անգամ։ Դա համադրվում է այդ ալեհավակներում նշված փաստերի հետ։ Ու նաև ինչով չի հիմնավորվում։ Խուզարկության օրը արգրավում են Դավիթի հագուստները, որ ամսի 7-ին իրաքին եղել է օթաս, ջինսից սև շալվար, վերխ ու կաշվի կուրտկա։ Կուրտկան քնիչի մոտ, բայց ինքնախոստովանական ցուցմունքում ասում են Գրիգոր, քանի որ կուրտկես արունոտ էր, ես տուն մտնելուց գցեցի աղբամանի մեջ։ Հարց առաջանում, երբ որ Միլենային այնքան անգրագետ են պատրաստի Միլենայի ցուցմունքը, Միլենային երբ որ ցուցմունք են գրել գալիս, հարց են տալիս մեն Վալնա բարում կամ որից է տեղ ուտեսա, որ իր ձերքերը, մարմինը, շորերը արունոտ են, ոչ։ Այդ դեպքում ինչի՞ Դավիթ Թամբայսյանը թելադրում, որ գրի, որ կուրտկեն արունոտ էր, եթե Միլենան որ օտարանձնավորություն է, գնում է Վալնաբար արունոտ։ Այդ պատկերացրեք, էլ մարդը սպանությունից հետո պարանոցը կտրում է, դա արյան մեջ պիտի կորեր հագուստները։ Ու ինքը այն անորմալ պիտի լինի, որ այդ արունոտ չորով գնա վեր կենա Վալնաբար գնա։ Այդ նույն Վալնաբարում անմիջապես կզանգեն ոստիկան կանչիկ, ասի մի հատ խելագար եկել, լրիվ արյան մեջ կորած։ Մինիմում 5 լիտր արյուն Դավիթի վրա կթափվեր պարանոցը կտրելու պայմաններում, բայց արյուն չի եղել Դավիթի վրա։ Ես քննիչին հարց եմ տալիս, հիմա գրագրությունների մեջ եմ, որ ինչու սվիտերը դու փորձակնություն ես նշանակում այն ներքևի շորերը, երբ որ ես ցուցմունքին ա պարկել ա Մարիամի վրա, նորա պարանոցը կտրել, այսինքն սվիտերն ու կուրկան տարան մեջ կորեի, ինչի՞ չես նշանակել։ Ինձ գրավոր պատասխանում է, քանի որ չորի վրա հետքեր չկային, դրա համար փորձակնություն չեմ պարկել։ Եղբայր, դու փորձագետ ես։ Դա թող փորձագետը որոշի, արյան հետքային շորերը դա չկա։ Ո՞վ ես, որ ինձ դες պաշտպանին պատասխան ես տալի, որ քանի որ վրան հետքեր չկա, ես փորձակնության չուղարկեցի։ Այսինքն անգամ Դավիթ Թամբայսյանի ինքնախոստովանական ցուցմունքը, որ քնչական բաժնի պետը անգրագետ ձևով ատելադրե, չի համադրվում գործի ապացույցների հետ։ Նաև ասեմ, ինչով չի համադրվում։ Ըստ փորձագետի Լիագի դատաբժշկական եզրակացության բազմաթիվ դանակի հարվածներ կան Մարիամ Հունանյանի մարմնի վրա, բազմաթիվ, եւ նաեւ բռնություններ է կիրառվել մինչեւ սպանել նրան, չէ՞ պարանոց կտրել։ Պարանոց կտրել ըստ Լիագի դատաբժշկական փորձագետի, դա վերջին գործողությունն է եղել։ Բայց Դավիթին մենակ թելադրում են, որ գրի պարանոցը կտրեցի, բայց մնաց ասնով պատճառել։ Ահուն կողմից են պատճառել դրան։ Դրա համար եմ ասում, որ անգամ այդ ինքնախոստովանական ցուցմունքը, որ համադրում ես քրեական գործի ապացույցների հետ, չի բռնում ոչ մի ապացույցի հետ, բայց Դավիթ Թամբայսյանն ասած է, բոլոր ապացույցների հետ համադրվում։